հասկացա, միլից եք նուրեն։ Թե Սլավի արածներից հետո ժանոյին ազատ քաղաքացի են դարձրել։ Հատացած չլինի։ Նրան առավոտյան են տարել։ Երեք դեռ վատ էր, այդ մի գիշերվա մեջ լավացավ, որ դուրս գրեցին։ Բայց նրան դուրս չեն գրել։ Չհասկացա, որ դուրս չեն գրել, բա ո՞վ ա տարել։ Ինչքան որ ես հասկացա, հիվանդի ցանկությամբ իրեն բան տեղափոխեցին։